Իսկ ինչպես անենք, որ միտքը սկսի գնալով հասկանալ, օրինակ քրիստոնյան ինչպես պետք է սկսի իր հոգևոր կրթությունը, չէ՞ որ հաճախ պատարագներին մասնակցում ենք, բայց գրաբարի պատճառով, չուսումնասիրելու պատճառով, պատարագամատույց չունենալու պատճառով շատ հաճախ չենք հասկանում պատարագը։ Ինչպես սկսել այդ հոգևոր կրթությունը, առաջին քայլերը որոնք են ըստ ձեզ։ Առաջին քայլը բնականաբար Սուրբ Գրքի ընթերցանությունն է։ Մենք պետք է սիրենք Ավետարանը կարդալ։ Սուրբ Գրիգոր Տաթևացին ասում է, երբ որ մենք Ավետարան ենք կարդում, Աստված է մեզ հետ խոսում։ Երբ որ մենք աղոթում ենք, մենք ենք Աստծո հետ խոսում։ Սուրբ Գիրքը մենք պետք է ընթերցենք, պատարագը ուրիշ բան չի, Քրիստոսի խաչելության խորհուրդն է, պատարագումն է, զոհաբերությունն է, Քրիստոսի կյանքն է, ծնունդից սկսած մինչև համբարձում։ Առանց Սուրբ Գրքի իմացության որևէ եկեղեցական խորհուրդ չի կարող կատարյալ լինել, թերի է։ Մկրտություն կլինի, ապաշխարություն կլինի, պսակ կլինի, պատարագ կլինի, առանց Սուրբ Գրքի իմացության մենք կաղալու ենք անպայման։